Նրա մրցակիցը բավականին ուժեղ է, այնպես որ Վարազդատ Միրանյանին սպասվում է բավական ծանր և լարված մրցամարտ։ Այո, երևի կարելի է անվանել այս մեծամարտը ամենաբարձր կազմակերպել, ինչ գրող էր կազմակերպել ուժեղ և հավանաբար նոկաուտ։ Այո, նոկաուտ։ Ընդամենը մի քանի վարկյան և Վարազդատ Միրանյանը գեղեցիկ ոճով հաղթանակ է տանում։ Եվ երկրորդ անգամ նա դառնում է աշխարհի չեմպիոն։